Բարև ձեզ, Արամելյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Դեղի ունեցել Արամելյան Հայաստանի խորհրդարանի հերթական նիստը։ Դեղային նշանակության մարդեր կընթանան ճակատային քիզի բոլոր ուղություններուն։ Արցախի մեծ ցեղասպանության վտանգ կա, ցեղասպանակետներու միջազգային միությունը հանդես եկել է հայտարարությամբ։ Իրանը չի անդուրժել Ագրեսիան իր սահմաններուն Ղարաբաղի մեջ մարդերու ֆոնին։ Ամերիկա Միացյալ Նահանգներու Նյու Ջերսի նահանգի Ֆորտ Լի քաղաքը ճանաչել է Արցախի անկախությունը։ Արևմտյան Հայաստանի տարբեր շրջաններու մեջ արգրավեր են պատմական արտեֆակտներ։ Համերգ Արցախի համար Սեբու Սիմոնյանը, Սերժ Տանգյանը եւ այլ հայտնիներ միացել են երաժշտական միջոցառմանը։ Հոկտեմբերի 22-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության հերթական խորհրդարանական քննարկումը։ Երևանի մեջ անցկացվող նիստին ներգա էին Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Սեդա Մելիքյանը եւ շարքման պատգամավորներ։ Խորհրդարանական քննարկման ժամանակ քննարկվեցավ Արցախի վերաբերյալ հարցեր, ներառվեցին գազմագերպչական եւ կանոնաթրական հարցեր, որոնք ներգայացուցին Արցախի պատգամավորները։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդարանի նիստը դևեց 1:30 PM։ Հաջորդ նիստը տեղի ունենա մյուս 5 PM, անհրաժեշտության բարակային գումարվի նաև արդահերթ նիստ։ Արցախ-ադրբեջանական հակամարտության կոդին հոկտեմբերի 22-ի լույս 23-ի գիշերվա ընթացքին հարաբերական գայուն լարված իրադրությունը փոփոխության չի ենթարկված։ Արմեն Պրեսի հաղորդմամբ Արցախի պաշտպանության նախարարությունը կդեղեկացնե, որ առանցին հատվածներ կշարունակվին հրեդանային մենամարտերն ու փոխհրաձգությունները։ Երեգոյան հերթական անգամ գոպտորեն խախտելով միջազգային մարդասիրական իրավունքի նորմերը, թշնամական ուժերը հրեդագործել են ասկերանը, իսկ ես գիշերին գրգին անգամ թիրախավորել են մարդունին։ Ներգայիս տեղային նշանակության մարդեր կընթանան ճակատային քիզի բոլոր ուղություններով։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումներու կողմէ կշարունակվի վարձկանահապեգիչներէն կազմված թշնամական դիվերսիոն խումբերու հայտնաբերման եւ ոչնչացման գործողությունը գսվի հաղորդակցության մեջ։ Արցախի մարդունի շրջանի շարքմը քյուղեր այդ թիվին Գարմիր Շուգան գհերթիրագործվին Սմերչով։ Այս մասին գաղորդի Արցախի Հանրապետության արտակարգ իրավիճակներու պետական ծառայությունը դրամատրելով թարմ տվյալներ խաղաղ բնակավայրերու ուղղությամբ ադրբեջանի ագրեսիայի մասին։ Ցեղասպանակետերու միջազգային միությունը հանդես եկած է հայտարարությամբ, նշելով, որ Ադրբեջանի ու Թուրքիայի գործողությունները Արցախի հայության նկատմամբ ցեղասպանության վտանգ կա։ Այս մասին գայն է Ճապոնիայի մեջ Հայաստանի Հանրապետության դեսպանությունը, որը նաև ներկայացուցած է հայտարարությունը անգլերեն։ Այդ հայտարարությամբ ցեղասպանակետները դադարել են Արցախի նկատմամբ Ադրբեջանի եւ Թուրքիոս անցած պատերազմը եւ ցեղասպանությունը բացարելու միջոց կհամարեն Արցախի Հանրապետության ճանաչումը։ Անոնք բաղադրած են միջազգային հանրութեն են ձեռնարկել ուղագի եւ լուրջ չանքեր անմիջապես կանգնեցնելու ադրբեջանական ագրեսիան, ինչպես նաեւ հակահայկական պետական քարոշչությունը եւ ադելությունը Ադրբեջանի եւ Թուրքիո մեջ։ Տեհրանը ուշադրությամբ կհետևի ռազմական գործողություններուն Լեռնային Ղարաբաղի մեջ եւ չի անդուրժել ագրեսիան իր սահմաններուն կամ տարածքներուն մեջ։ ՌԻԱ Նովոստի ինդեվա հարցազրույցի ժամանակ ասաց Ռուսաստանի մեջ Իրանի թեսպան Քազեմ Ջալալին։ Իրանական լրատվամիջոցները հոկտեմբերի 20-ին հայտնել էին, որ անօթաչու սարքը Իրանի սահմանամերձ տարածքի Ղարաբաղյան հակամարտության կոդի է։ Անգի առաջ իրանական լրատվամիջոցները քաղաքային իշխանություններում ակարդակով հայտարարություններ եղավ, որ Արցախյան ռազմաճակատի տարածքեն Իրանի սահմանամերձ Խոթաֆարին քաղաքի հարագից հատվածներուն մեջ արդեն ավելի քան 7 տասնյակ հրթիռ ընկած է։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու Նյու Ջերսի նահանգի Ֆորտ Լի քաղաքը ճանաչել է Արցախի Հանրապետության անկախությունը։ Արմեն Պրեսի փոխանցումով այս մասին կհայտնի Արցախի արտաքին գործերու նախարարությունը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու Նյու Ջերսի նահանգի Ֆորտ Լի քաղաքը դադարել է Արցախի թեմա Ադրբեջանի ագրեսիան, ճանաչել է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքն ու Արցախի Հանրապետության անկախությունը ըստ հաղորդակցության մեջ։ Արևմտյան Հայաստանի Գազիանթեփ քաղաքին մեջ արգրավված Աստվածաշունչը բարձևեր է, որ կողցված եղերը Սուրյո Հալեփ քաղաքի թալանված թանգարան են։ Այն քրված է եբրայերենով Եղնի Գիգաշի վրա եւ չի համարվիր որպես պատմական արժեք։ Ադանայի Գոզան քավարի մեջ արգրավեր է բրոնզե ռազմիկի արցանիկ 30 մետաղաթրամ եւ 4 տարբեր արարկաներ, որոնք պատկանին հռոմեական ժամանակաշրջանին, երկու գասկածյալներ Փերման ենթարկվել են։ Գեսարիայի նահանգապետարանի կողմէ կատարված հայտարարության համաձայն, նահանգի ոստիկանության հատուկ օպերատիվ խումբը պատմական իրերու մաքսանենքության թեմ բայկարի շրջանակներուն իրականացված վերահսկողության ընթացքին Մելիքազի շրջանի մեջ կանգնեցուցած են ինքնաշարժմը։ Ինքնաշարժի խուզարկության ընթացքին հայտնաբերվել են հռոմեական և բյուզանդական ժամանակաշրջաններուն պատկանող 153 մետաղաթրամ և 15 պատմական արարկա։ Capital Cities հանրահայտ խմբի անդամ Ամերիկայի երկիչ Սեբու Սիմոնյանը, System of a Down խմբի անդամ Սերժ Տանգյանը, Արդո Թունջբոյաջյանը, Արամ Ալիկյանը եւ շարք այլ արտիստներ հանդես կուկան համերգով։ Համերգ Արցախի համար երաժշտական միջոցառումը տեղի ունենա հոկտեմբերի 26-ին։ Այս մասին Instagram-յան էջին հայտնել է Սերժ Տանգյանը։
Միջոցառումը կազմակերպել են Creative Armenian և Հայկական Բարեգործական Ընդհանուր Միությունը։ Միջոցառումը նպատակ ունի բարձրացնել իրազեկվածությունը ու գումար հավաքել Արցախի ու անոր ժողովրդին համար։ Այսօրվա համար նախատեսած էինք այս սկանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Արցախի հորովել ստեղծագործությունը Արմեն Բադալյանի կատարողությամբ։ Կախ կտահել ծենք ապան։ Դեսավոլովական պողջական դարպերագը ներգայցված է Արևմտյան Հայաստանի պետական հերուստադեսության պաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։